Ադրբեջանը հունվարի 11-ին Վարդենիսում տվել է 18 զոհ Միկա Բադալյան։ Հունվարի 11-ի միջադեպն ամենալուրջն էր նախորդ տարվա մայիսի 12-ից հետո, երբ ադրբեջանական զինված ուժերը ներխուժեցին ՀՀ տարածք։ Հայելի մամուլի ակումբում հայտարարեց ազատագրում ժողովրդազատագրական շարժման առաջնորդ Միկա Բադալյանը։ Նրա ներկայացմամբ ամեն ինչ սկսվել էր այն բանից հետո, երբ ադրբեջանական զինուժը կրակ էր բացել հայկական տրակտորի ուղությամբ, որը մաքրում էր դիրքերի միջև գտնվող ճանապարհների ձյունը։ Դրանից հետո հայկական ուժերն անմիջապես պատասխանել էին, որի արդյունքում ոչնչացվել էր ադրբեջանցի զինծառայությունը։ Միկա Բադալյանը նկատեց, որ Ադրբեջանի ՊՆ-ն անմիջապես հայտնեց զոհի մասին, այն դեպքում, երբ միշտ հակցնում էր իր կորուստները, իսկ այն նշանակում էր, որ նրանք շարունակելու են սադրիչ գործողություններ և ուժեղացնելու են գնդակոծումը։ Շեշտելով, որ ադրբեջանական կողմն այդ մեկ զոհից հետո տեղեկատվություն չհայտնեց իր կորուստների մասին, բանախոսն ասաց. Ըստ իմ տեղեկությունների, ադրբեջանական զինուժը հունվարի 11-ին Վարդենիսում տվել է 18 զոհ։ Միկա Բադալյանի խոսքով, վերջին հարցազրույցում Ալիևի արած հայտարարությունը, թե հայկական կողմն ունի 8 զոհ, մեր կապարանոց սուտ է, ազատագրում ժողովրդազատագրական շարժման առաջնորդը դժվարացավ ժխտել ադրբեջանական կողմի այն հայտարարությունը, թե Սուրեն Պապիկյանն է առաջարկել դադարեցնել կրակը, բայց շեշտեց, որ այդ բախման ժամանակ հայկական կողմի մոտ կրիտիկական վիճակ չի եղել, այլ ադրբեջանի մոտ էր վիճակը ծանր, քանի որ ոչնչացվել էր նրանց 4 հենակետը և ռազմամթերքի պահեստը, որի ապացույցը ինքը հրապարակել է իր տելեգրամյան ալիքում։ Միկա Բադալյանը նաև տեղեկացրեց, որ լինելով ռազմական բախման վայրում, պարզել է, որ հունվարի 11-ին Ադրբեջանը կիրառել է ԱԹՍ-ներ Հրետանի, իսկ բայրակթարով հայկական դիրքը խոցելուց հետո նույն ուղղությամբ նաև նռնականետների մոտ 30 հարված է հասցրել, ինչը փաստում է, որ նրանք ռազմական բախումների հարցում լուրջ են տրամադրված։ Ադրբեջանում սարսափ է, Հայաստանը վրեժել ուզել Ղարաբաղի համար, Այդին Գուլիև, Հայաստանի Հանրապետություն։ Հայաստանի Հանրապետություն թերթը գրում է, ադրբեջանական թրենդ գործակալությունը, ցուցադրական, քաղաքագետներն ու փորձագետները ՀԱՊԿ-ի զորքի մուտքը Ղազախստան համարում են անօրինական վերնագրով նյութում, հրապարակել են քաղաքական գործիչների կարծիքները։ Բաքի թերթի գլխավոր խմբագիր, քաղաքական մեկնաբան Այդին Գուլիևը թրենդ գործակալության հետ զրույցում նշել է, որ այն ժամանակ, երբ դեռ Ղազախստանում իրադարձությունները պետք է ընդունվեին որպես այդ երկրի ներքին գործ, ՀԱՊԿ-ի միջամտության մասին որոշումը տանում է հետևանքների, որոնք հակասում են Ղազախստանի ինքնիշխանության սկզբունքներին։ Լուրջ կասկածներ կան, որ ՀԱՊԿ ռազմաքաղաքական մոդերատորները չարաշահել են նույնիսկ կողմնակալ կերպով կիրառել են կազմակերպության կանոնադրության սկզբունքները Ղազախստանի նկատմամբ։ Հատկանշական է նաև այն, որ ՀԱՊԿ ռազմական ուժերն ինքնիշխան Ղազախստան մտցնելու որոշումն ընդունվել է այս կազմակերպության անվտանգության խորհրդում Հայաստանի նախագահության շրջանում։ Պատերազմում Ադրբեջանից ծանր պարտություն գրած Հայաստանի այսպիսի որոշումը, պատերազմը, որի ընթացքում Ղազախստանն ակտիվ քաղաքական աջակցություն է ցուցաբերել Բաքվին, վկայում է հավանականության մասին, որ ՀԱՊԿ-ն դարձել է թուրքական պետության դեմ վրեժխնդրության գործիք։ Իսկ եթե ավելի կոնկրետ, Հայաստանի ղեկավարությունը վրեժել ուծում Ղազախստանից, ազդելով նման որոշման ընդունման վրա, ասել է Գուլիևը։ Սիներգիա ստանանք համայն կառավարություն մասնավոր հատված, որպեսզի մեզ թափով դա տեղի ունենա, խնդրեմ բանկին։ Հայելի պարոն վարչապետ, հայելի գործընկերներ, ուզում եմ ավելացնել, որ այստեղ ոչ միայն IT ընկերությունների մասին է պետք մտածել, այլ ընդհանրապես հեռավար աշխատանքի մասին, որը հիմա շատ տարածված է, և ես կարող եմ ասել, որ շատ ծրագրավորողներ կան, որ ուզում են Երևանում չապրեն, ապրեն մի հանգիստ գյուղում, օրինակ, ու այնտեղից աշխատեն իրենց ամերիկյան կամ անգլիական ընկերության համար, և դա հնարավոր չի այդ նույն վատ ինտերնետի պատճառով, բայց ոչ միայն ծրագրավորողներին նա վերաբերում, կարելի է նոթբուքը միացնել ու ծառայություն մատուցել, ասենք, աշխարհի ցանկացած երկրի ընկերության, և այստեղ ասում եմ ասել, որ ինտերնետի, լավ որակի ինտերնետի ենթակառուցվածքը ըստ մեզ ոչ պակաս կարևոր է, քան լավ ճանապարհի առկայությունը։ Ճիշտ է, ինքը չի երևում որպես ֆիզիկական ենթակառուցվածք, բայց ինքը շատ մեծ ազդեցություն ունի մարդկանց կյանքի վրա, դրա համար այս նախագիծը այսպես լավ ազդանշան է, որպեսզի համայնքները նաև մտածեն այս կարևոր ենթակառուցվածքը իրենց համայնքներում ունենալ։ Շատ լավ, հարցը տրվում է քվեարկում, համեցեք ոնոմաս։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, նախ կուզեի շնորհակալություն հայտնել տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությանը նախագծի մշակման ընթացքում մեր առաջարկները հիմնականում ընդունելու համար։ Կուզեի անդրադառնալ նաև հարգարժան նախարարը ներկայացրեց որոշման հիմնական կետերը, կուզեի անդրադառնալ նաև փոփոխություններից մեկին, որը վերաբերում է
համայնքների գլխավոր հատակագծերի պարտադիր պահանջի վերացմանը։ Ինչպես գիտենք, միջև այս այն համայնքները, որոնք ներկայացնում էին սուբվենցիոն ծրագրեր գլխավոր հատակագծերի պարտադիրության արկայության դեպքում 5% ավել էր պետական բյուջեի ֆինանսավորումը, իսկ այս փոփոխությամբ այդ պարտադիր պահանջը վերացվել է, սա նշանակում է, որ բոլոր համայնքները, հատկապես այս կետը կարևոր է այն համայնքների համար, այն մարզերի համար, որտեղ խոշորացումը նոր է տեղի ունեցել և գլխավոր հատակագծեր ֆիզիկապես հնարավոր չէ լինի հաստատել։ Շնորհակալություն։ Շատ լավ, բայց մյուս կողմից էլ այդ գլխավոր հատակագծերի բացակայությունը, գիտենք մեր գլխին ինչ էր աբերել, էլի ընդհանրապես մեր համայնքների զարգացման տրամաբանության առումով, եթե այդպիսի բան ենք անում, դա պետք է խիստ ժամանակավոր լինի, որովհետև առանց գլխավոր հատակագծերի, առանց մաստեր պլանի, առանց զարգացման տեսլականի շատ դժվար է։ Միջայլոց, երբ որ մեր շատ բաներ կան, պրոցեսներ կան, որ օրինակ մասնավոր հատվածը շատ բողոքում է շատ հաճախ, օրինակ ասում են, մենք ուզում ենք այսինչ տեղ ներդրում անենք, համայնքի կառավարությունը տարիներով մեր առաջարկին չի պատասխանում։ Շատ հաճախ դրա պատճառներից մեկը հենց գլխավոր հատակագծերի բացակայությունն է, մաստեր պլանների զարգացման բացակայությունն է, որովհետև հիմա չեն կողմնորոշում, ստեղ ինչ պետք է լինի, արդյունաբերության գոտի պետք է լինի, հանգստի գոտի պետք է լինի, բնակության, որովհետև այդ նույն տեղի վրա կան 4 առաջարկ, մեկը ասում է գործարան կառուցեմ, մեկը ասում է հանգստի գոտի կառուցեմ, այն երրորդն ասում է բնակելի շենք կառուցեմ, եւ պատկերացրեք, բան անենք, բոլորին ասենք շատ լավ, կառուցեք, վերջում այդտեղ կդառնա մի հատ անհասկանալի մի բան, որը ցավոք սրտի իմիջայլոց բան չի, մեր իրականության մեջ ամենևին նորություն չի, մենք ունենք դեպքեր, երբ որ կա բնակելի շենք, համարակ բնակելի շենքին կպած գազալցակայան, միջդեռ այն մյուս ստանդարտներով ասում է գազալցակայանը պետք է լինի այսքան հեռու, հետո տեսչական մարմինը գնում է արձանագրում է, հետո պարզվում է, որ ոչ մեկ դրանում մեղավոր չի, որովհետև ինչ անենք հիմա, նկատի ունեմ, ես նախկին որ հարցն ենք, ապօրինի ինքնական շինությունների հարցն ենք քննարկում, ես ասում եմ, որ քաղաքաշինությունը ամենակարևոր բաներից մեկն է, որ մեր հարաբերությունները և մեր մտածողությունը կարգավորում է, հիմա շատ դեպքերում այն խառնաշփոթը, որ մենք ունենք բոլոր ոլորտներում, մեծ հավանականությամբ բխում է բանից, քաղաքաշինությունից, առանց նախագծերի տներ, շինություններ, մենք բոլորս այդ առանց նախագծերի տներում և շինություններում ենք, չէ, բանանում, ծնվում, ապրում, մեծանում, որը բանա անում, որը որոշակի մեր մտածողության ամենի վրա ազդեցություն է ունենում, այս շատ կարևոր ենթաշերտեր, այնպես որ եկեք այդ թեմավ, էլի տենց միշտ գալիսա, որ գալիսա դե դժվարա, հատակագիտ չկա, մաստեր, լավ ոչինչ է, թող չլինի, սա լավ մոտեցում չի, բայց քանի որ նոր են համայնքները ձևավորում և այլ, ինչ որ ժամանակավոր շատ լավ, բայց ընդհակառակը մենք պետք է զուգահեռ բան անենք, զուգահեռ ինչ-որ մեխանիզմներ գործադրենք, որ չի կարա առանց գլխավոր հատակագծի համայնքը զարգանա։ Խնդրեմ, պարոն Ղուլարյան։ Շնորհակալություն, մեծ արյո, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, շատ կարևոր շեշտադրումներ արվեց ձեր կողմից, պարոն վարչապետ, պետք է ասեմ, որ քննարկման ժամանակ գլխավոր հատակագծերը հատակագիծը, երբ որ ֆիքսվում էր, ավելի նեղացվում էր շրջանակները, և առաջարկություն եղավ, որ ուղղակի գրվի քաղաքաշինական ծրագրային փաստաթղթեր, որի մեջ մտնում է փաստաթղթ